Գլխավոր մերժվածի և Օնիկ Գասպարյանի միջև զրույցի ձայնագրությունները կան, դեռ հրապարակելու ժամանակը չէ, բայց Հրաչյա Հակոբյան. Հիշեցնենք, որ Հայաստանում առանց այն էլ լարված ներքաղաքական կյանքը էլ ավելի լարվեց Իսկանդերի մասին հայտնի սկանդալային հայտարարությունից հետո, որին հաջորդեց ՀՀԶ-ու ԳՇՊ-ի տեղակալ Տիգրան Խաչատրյանի աշխատանքից ազատումը, դրանից շատ չանցած ՀՀԶ-ու ԳՇ-ն Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ պահանջեցին ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որը Նիկոլ Փաշինյանը որակեց որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Ներկայացնում ենք Factor.ge TV-ի հարցազրույցը ՀՀ ԱԺ-ի Իմքայելի խմբակցության падգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ։ Պարոն Հակոբյան, վարչապետը հայտարարում է, թե Հայաստանում ռազմական հեղաշրջման փորձ է եղել, նկատի ունենալով գլխավոր շտաբի այն հայտարարությունը։ Եթե այդպես է, ապա ինչու են հեղաշրջման փորձ կատարողներն ազատության մեջ և շարունակում են պաշտոնավարել։ Գիտեք, այդ հայտարարության հետ կապված պրոցեսները շարունակվում են, և թե ինչ կլինի հետագայում, դեռ վաղ է խոսել դրա մասին, այնպես որ հարցեր կան, իրավապահները կքննեն և ըստ այդ կլինեն գործողություններ։ Շտաբի հայտարարությունը կքննեն իրավապահները, չեմ կարող ասել, եթե իրավապահները ենտեղ որևէ գործողություն տեսնեն, որ արժանի է քննության, կարծում եմ պրոցեսը կլինի արդեն։ Խնդիրն այն է, վարչապետն է հայտարարում, որ ռազմական հեղաշրջման փորձ էր, և դա բավականին ծանր մեղադրանք է։ Վարչապետը հայտարարում է, սակայն միայն վարչապետի հայտարարելով չէ, որ դա իրավական գործընթաց է իրենից ներկայացնում, և հիմա կարծում եմ մանրամասն ուսումնասիրում են թե վարչապետի հայտարարությունը, թե զինված ուժերի գլխավոր շտաբինը։ Միգուցե ԶՈՒ գլխավոր շտաբի հայտարարությունն ավելի քողարկված ռազմական հեղաշրջման ակնարկները իր մեջ պարունակում, իրավական համակարգը պետք է գնահատական տա, և շեշտեմ, որ գլխավոր մերժվածի Սերժ Սարգսյանի և Օնիկ Գասպարյանի միջև զրույցի ձայնագրությունները կան, և դեռ շուտ է այն հրապարակելը, կգա ժամանակը և կհրապարակվի, նշեց Հրաչյա Հակոբյանը։ Սոնա Արշունացին իր Facebook-յան էջում գրում է. ՆԱՏՕ-ն հայտարարում է, թե չի խառնվելու ռուս-ուկրաինական պատերազմին, բայց իր փոխարեն ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային չի արգելում արդեն 4-րդ անգամ բայրակթարների նոր խմբականակ ուղարկի Ուկրաինա և մի քանի բեռնատարներով բեռնված զին տեխնիկա, և այսքանից հետո կարողանում է հայտարարել, թե չի խառնվելու, էլ խառնվելը Պոզով ու Պոչով է լինում։ ՆԱՏՕ-ն պատասխան ունի տալու նաև ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի մասնակցությունը Արցախյան 44-օրյա պատերազմին իր կործանիչ բայրակթարներով, սպայական կազմով և իր երկրում բուծվող տերորիստներով հանդերձ օգնեց Ադրբեջանին, որ ցեղասպանված ազգիս իսպար բնաջնջեր։ Էրդողանը գերտերությունների ձեռքի գործիքն է, նրանց հրահանգներն է կատարում, եթե հիշում եք տևական ժամանակ Զելենսկու ականջին թմբկահարում էր, որ ճանաչվում է Ուկրաինայի տարածքի ամբողջականությունը։ Պուտինին պատերազմի հրահրողներից առաջինը Էրդողանն էր, որին իսկական թուլաթի դերն է բաժին հասել։ Այսօր էլ համ զենք է մատակարարում Ուկրաինային, համ էլ հայտարարում, մենք երբեք Ռուսաստանին դեմ չենք գնա, բայց Ուկրաինային օգնելու ենք ամեն ինչով։ Էլ դեմ գնալը ոնց է լինում, որ բայրակթարները ուղարկելով Զելենսկուն հասկացնում ես, որ կրակը թեժ պահի մինչև Պուտինին ծնկի կբերեք։ Այսինքն ինչու Պուտինին միացել է գերտերություններին, որ Ռուսաստանի տնտեսությունը քայքայելու ծրագրերը կյանքի կոչվեն, դրա համար էլ Զելենսկին առայժմ չի նստում բանակցությունների, դեռ հույս ունի Պուտինին ծնկի կբերի։ Էրդողանն այնպես հմտորեն է իր դերը կատարում, որ ոչ շիշան այրվի, ոչ էլ քյաբաբը։ Չեմ կարծում, որ Պուտինը չկռահի Էրդողանին նենգ դավադիր խաղերը և Էրդողանին թողնի անպատիժ։ Դեռ շատ պխտոր ջրեր են հոսելու, ոչ միայն Էրդողանն է Պուտինին թիկունքից խփում, այլև Ալիևը նույնպես, որն այս պատերազմից մեկ օր առաջ պայմանագիր կնքեց Պուտինի հետ, բայց այս պատերազմական իրավիճակն օգտագործում է Պուտինի դեմ աջակցելով Ուկրաինային, անգամ Արցախի սահմանին տարբեր դրամաչափի հրազենով կրակոցները, գազատարը վնասելը, Արցախցուն Արցախը լքել պահանջելը, այն դեպքում, երբ Արցախում ռուս խաղաղապահներ են կանգնած, այսինքն մտքին կասադրելու Ռուսաստանի համար երկրորդ ֆրոնտ բացելու։ Ուստի մենք պետք է շատ զգոն լինենք, լավ ծանր ու թեթևանենք, վերլուծենք, ինչ խաղեր են գնում աշխարհում, ինչ վերադասավորումներ, և սթափ մտածենք քայլ անելուց առաջ, ուտոպիայի գիրկը չընկնենք, թե նման խարդևանքներով լեցուն հարևաններից կարող ենք ակնկալել, որ տարածաշրջանը հնարավոր է խաղաղության պլատֆորմ դարձնել։ Ուղղակի աբսուրդ է նման երազանքով տարված մեր երկու թշնամի հարևաններից խաղաղություն ակնկալենք։ Ամեն քայլն անելուց առաջ մի մոռացեք, որ Թուրքիան ամեն հնարավոր և անհնար գնով փորձում է հասնել Թուրքիայի մեծ երազանքին, մեծ Թուրանի պանթյուրքիզմի ծրագրի իրականացմանը, որին այսօր խանգարում են Հայաստանն ու Ռուսաստանը։ Ուկրաինայի այս պատերազմը մեզ պետք է դաս լինի, որ լավ վերլուծենք և մեր կախող դիվանագիտությամբ չհայտնվենք Էրդողանի և Ալիևի լարած թակարդում։ Առայժմ չանդրադառնա Ալիևի ներկայացրած 5 կետերի նախապայմաններին, սպասենք, տեսնենք ինչ պատասխան կտան մեր վարչապետն ու արտգործնախարարը, գուցե և վերջում ժողովրդի կարծիքի հետ էլ հաշվի նստեն։ Սոնա Արշունացի, գրող, հրապարակախոս։ Նոր գործընկերների հետ թղթակցային հարաբերություններ ձևավորելու ու բիզնեսին լավագույնը սպասարկելու ուղղությամբ
Ինչ վերաբերում է ՎՏԲ բանկին կոնկրետ, մենք հաղորդագրություն ենք տարածել, ըստ հաղորդագրության մենք պնդում ենք ու ասում ենք հերթական անգամ, որ բանկը բավականին առողջ վիճակում է գտնվում ու գտնվում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի վերահսկողության ներքո, կա պահային խնդիրներ բանկի քարտերի եւ այլ ինչ-որ տիպի խնդիրների հետ, որոնք էկզոգեն են, այսինքն մեզնից դուրս են, բայց ամեն դեպքում մենք դրա հետ կապացել որոշակի լուծումներ փորձում ենք գտնել բանկի հետ համատեղ, ու մոտ ժամանակներս այդ լուծումները կլինեն։ Եվ խոշոր ներդրումների հետ կապված կարող եմ ասել, որ մեծ հաշվով այս պայդրությամբ իմ ունեցած տեղեկատվությամբ բազում ընկերություններ, որոնք ունեն խոշոր ներդրումներ, շարունակում են բնականոն աշխատանքը, որովհետև դրանց մեծ մասը, օրինակ, էներգետիկ ոլորտում ներգրաված ՅԿԺԴ եւ այլն, այդ ընկերությունները մեր ունեցած տեղեկատվությամբ սանկցիոն գործունեության հետ կապված գործունեություն չեն իրականացնում Հայաստանի Հանրապետությունում։ Նրանց տեխնոլոգիաներ կարող է չմատակարարեն դրսից դրա համար։ Այսինքն հենց իրավիճակի զարգացմանը անընդհատ հետևում ենք ու բնականաբար այս 5.3%-ից 1.6% տնտեսական աճի կանխատեսման նվազեցումը պայմանավորված է այն փաստով, որ մեր կանխատեսումների համաձայն, օրինակ մի վարկյան ես ձեզ գրաֆիկը ցույց տամ, որ ավելի ակներ է վերնի Ռուսաստանի տնտեսության անկումը, տեսնում եք մեր գնահատականներով մոտարապես 6%, դա կարմիր գիծն է աջ կողմի գրաֆիկի։ Նա, այսինքն ինքը մեր վրա էական ազդեցություն ունի ու բացառել, որ Ռուսաստանի տնտեսությունից եկող ազդակները կարող են մեր վրա ազդեցություն ունենալ, դա չի կարելի, բայց միևնույն ժամանակ պետք է հանգիստ, հանդարտ աշխատել, որպեսզի այդ ազդեցությունների չափը մաքսիմալ նվազեցնենք մեր տնտեսության վրա։ Եվ եթե խնդրեմ երրորդ հարց, եթե կա, Ռուսաստանի քաղաքացիները, որ ուզում են բանկային հաշիվներ բացել Հայաստանում, միշտ ցանկացած բանկային համակարգում, անկախ լես կոնֆլիկտից ու որևէ սանկցիայից, ոչ ռեզիդենտների նկատմամբ ներկայացվող պահանջները լինում են շատ ավելի խիստ կան ռեզիդենտների նկատմամբ։ Հիմա ստեղծված իրավիճակում բանկերի մոտեցումը բավականին կոնսերվատիվ ու ճիշտ այն գնահատմամբ են առումով, որ բանկերի կողմից onboarding-ը նոր հաճախորդների տեղի ունենում պատշաճ ընթացակարգերի համաձայն, ինչը նշանակում է, որ ըստ էության բանկերը պատշաճ ուսումնասիրում են իրենց նոր հաճախորդներին, որպես կանոն փորձում են հասկանալ, թե հաճախորդները դրանք տրանզիտ հաճախորդներ են, այսպես կոչեցյալ, թե այդ հաճախորդների տնտեսական շահի կենտրոնը հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե իմ ներկայացրած երկրորդ տարբերակն է, այսինքն հաճախորդները ներ են գրավում Հայաստանի բանկային համակարգ, որովհետև իրենց տնտեսական շահի կենտրոնի փոփոխությունը աղել ու դարել է Հայաստանի Հանրապետությունը, ես կարծում եմ որևէ խնդիր չի առաջանում։ Եթե բանկերի գնահատմամբ Հայաստանի բանկային համակարգը օգտագործվում որպես տրանզիտ տարանցիկ գործառնությունների համար իրականացվող մեխանիզմ, այդ բաղադրամ բնականաբար բանկերը արձագանքում են իրենց հայեցողությամբ։ Այս պայդրությամբ, եթե ես չեմ սխալվում, շուրջ 6500 ոչ ռեզիդենտ արդեն մուտքագործել Հայաստանի բանկային համակարգ, ու ես այն օրը մասնավոր